Այսօր բոլոր լրատվամիջոցների մեջ տեղեկության հիմնական աղբյուրը մնում են լրատվական գործակալությունները, ասում է բուլղարական BTA գործակալության գլխավոր տնօրեն Մաքսիմ Մինչևը։ Տեղեկատվության համագործակցության հեռանկարները քննարկելու նպատակով Երևանում կայացավ Մերթ Սևծովյան երկրների ազգային լրատվական գործակալությունների ասոցիացիայի 7-րդ գագաթնաժողովը, որին ներկա էին տարածաշրջանի մի շարք երկրների լրատվական գործակալությունների տնօրեններ։ Համագործակցության կամուրջները, որ կառուցված են այս գործակալությունների միջև, օգնում են բոլորին ավելի լավ հասկանալ այլ ինչ կատարվում է կոնկրետ երկրում, որովհետև այն փորձը և տեղական այն գիտելիքը, որ մեզ փոխանցում են մեր գործընկերները, շատ արժեքավոր է, և մեզ էլ շատ օգնում է այդ ուղիղ կապը մեր գործընկերների հետ, որովհետև բազմաթիվ թյուրըմբռնումներ Հայաստանի հետ կապված կամ բազմաթիվ այնպիսի մեկնաբանություններ և մեկնություններ, որոնք ճշմարտությունը չեն արտացոլում, են հիմնական խնդիրների հետ կապված, որ Հայաստանը հետապնդում է, սա ցեղասպանության ճանաչումից Արցախի հիմնահարցի հետ կապված, մենք կարողանում ենք մեր գործընկերներին ճշմարտությունն ավելի արագ հասցնել։ Մերթ Սևծովյան երկրների ազգային լրատվական գործակալությունների ասոցիացիան միջազգային ոչ առևտրային կազմակերպություն է, որը միավորում է տարածաշրջանի երկրների ազգային լրատվական գործակալությունների ջանքերը նրանց տեղեկատվական ռեսուրսներն արդյունավետ օգտագործելու համար։ Հայաստանի մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանն ասաց, որ կցանկանար տարածաշրջանի տեղեկատվությունն ապակաղաքականացված լիներ։ Որպես նախարար ես շատ կցանկանայի, որպես ձեր լրատվական ժապավաններում մոտակա տարիներում շատ քիչ լինեին պատերազմ, ռազմական իրադարձություններ, ցնցումներ, աղետների վերաբերյալ տեղեկատվություն, բայց շատ ավելի տեղեկատվություն լիներ մեր մշակութային իրադարձություններից, որտեղ կարծում եմ, որ հենց մշակույթն է խաղաղության, ներդաշնակության և ընդհանրապես ամենաբարի տրամադրությունների երաշխիքը։ Իսկ ռուսական 10 գործակալության գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Միխայել Գուսմանն այսպես հակադարձեց. Անկեղծ կասեմ, եթե այստեղ լիներ էկոնոմիկայի նախարար, կասեր, գիտեք, ես կուզեի, որ շատ գրեիք տնտեսության մասին, եթե այստեղ լիներ պաշտպանության նախարարը, կասեր, ավելի շատ խոսեք պաշտպանության ամրապնդման մասին, և մեր խնդիրն է գտնել միջին այն ամենի մեջ, ինչ հետաքրքրում է մեր հասարակությանը, բայց պետք է համաձայնեմ, որ լավագույնը, ինչի մասին մենք ցանկանային գրել, մշակույթն է։ Հանդիպման շփման հիմնական լեզուն ռուսերենն էր։ Առաջ քաշվեցին ոլորտին առնչվող մի շարք խնդիրներ՝ գրագողություն, ֆինանսական խնդիրներ եւ այլն։ Լրատվական գործակալությունների ամենամեծ առաջադրանքներից մեկը վստահելի եւ հավաստի տեղեկության տրամադրումն է։ Պետք է նաեւ արագ եւ անկողմնակալ աշխատել։ Ի դեպ, թուրքական Անադոլու լրատվական գործակալության միջազգային լուրերի խմբագիրը հրաժարվեց առանձին հարցազրույց տալուց, միջնորդավորված պատճառաբանելով, որ դրա թույլտվությունը չունի։ Լրատվական գործակալությունների երրորդ այս հավաքի կազմակերպիչն է Armen Press-ը։ Գագաթնաժողովի ընթացքում որոշվեց, որ Մերթ Սևծովյան երկրների ազգային լրատվական գործակալությունների ասոցիացիայում ժամանակավոր նախագահումը 10 փոխանցեց Armen Press-ին։ Մարինե Մելիքսեցյան, Աշոտ Գաբրիելյան, Երկիրն այսօր։